Ճամփորդի հեքիաթը։ Լատիշական հեքիաթ։ Մի անգամ ձմռանը մի ճամփորդ մարդ մոլորվում է անտառում։ Թափառում է, թափառում մինչև մութն ընկնելը, իսկ հենց այդ ժամանակ էլ բուք ու բորան է սկսվում։ Շատ է գնում թե քիչ, վերջապես մի խրճիթի է հասնում։ Ներս է մտնում և գիշերելու տեղ խնդրում։ Իսկ տանտերերը միայն այն ժամանակ են համաձայնվում նրան ներս թողնել, երբ ճամփորդը համաձայնվում է ամբողջ գիշեր հեքիաթ պատմել նրանց։ Հենց որ նա մի քիչ տաքանում է, բոլոր տնեցիները հավաքվում են հոգնած ճամփորդի շուրջը, որպեսզի լսեն հեքիաթը։ «Քանի դեռ չեմ սկսել, ասում է ճամփորդը, տեսեք, թե ինչ եմ ասում։ Ոչ ոք հարցեր չպիտի տա ինձ պատմելու ժամանակ։ Իսկ եթե մեկն ու մեկը ինձ ընդհատի, էլ հեքիաթը չեմ պատմի և կգնամ քնելու»։ Բոլորը համաձայնվում են։ Ճամփորդը սկսում է իր պատմությունը։ Մի անգամ գնում էի անտառով, մեծ, շատ մեծ անտառով։ Գնում էի, հա գնում։ Գնում էի խիտ, շատ խիտ անտառով։ Մեկ էլ հանկարծ մի ագռավ թռավ։ Հա, հա, ագռավ։ Սև ագռավ, իսկական ագռավ։ Թռչում է նա, թռչում, մեկ վեր է թռչում, մեկ ներքև է թռչում ագռավը, ոչ մի տեղ էլ չի նստում էդ ագռավը։ Ու Բա հետո, հետո ի՞նչ եղավ։ Դե որ դուք ինձ ընդհատեցիք, ես էլ չեմ պատմի, պատասխանում է ճամփորդը, պառկում տաք անկողնում ու քնում մինչև առավոտ։